Bu Samsung monitörü sentire hedeviyelim. Bu kalçın çatali, o android kumda. Սորերևման կարակա, բայց բացվետք են չկա։ Մի պա միանումը ձայնը գալի ստեղից, խոսկող ընդիրը լամպերիցը, կանդենք մանիտորը, տեսնենք ինչ է խնդիրը և վերանարոքինք։ Բացելուց հետո հանում ենք ոտը, միջև լամպերը ստուգել է, ստուգենք արդյոք չկա մեր պլատայի հետ ինչ-որ խնդիր, որի պատճառով մեր լամպերին հոսանք չի գնում, որից հետո եթե ամեն ինչ նորմալ է, նոր կանցնենք լամպերի ստուգմանը, կանդենք պլատան,
պլատան, որի վրա փչացած են երկու կոնդենսատորները, որոնք էլ հենց սնուցում են մեր լամպերին։ Փոխենք կոնդենսատորները, եթե խնդիրը չլուծվի, մենք տեսնենք արդեն լամպերին։ Հատենք արդեն նոր կոնդենսատորները այստեղ։ Հոխեցինք, հիմա արդեն միասնենք, սկրինք տեսնենք ինչը կատավում։
խնդիրը լուծվեց։ Խնդիրը լամպերը չեն, այլ լամպերը հուսանք տվող կոնդենսատորներն էին, որոնք փչացել են եւ չեն հերիքում հուսանքը, որպեսզի լամպերը միայնային, այդ պատճառով էլ տարօրինակ ձայներ էին հանում լամպերը։ Խոսքով խնդիրը լուծվավ, կարող ենք արդեն հավաքել մոնիտորը հետ։ Վերջը թողնենք մի քանի րոպե սենց աշխատի, եթե խնդիրներ չառաջացան այլ, ուրեմն խնդիրը լուծված է, վերջնական։